Կինը հղի է զույգ երեխաներով եւ իր փորիկի մեջ այդ զույգերը զրույց են անում։ Մեկը մյուսին հարցնում է. «Իսկ դու հավատում ես, որ մամա գոյություն ունի։ Դու հավատում ես, որ մեզ մաման սիրում է, փայփայում է, հոգ է տանում մեր մասին»։ Այն մեկը ասում է. «Ոչ, տենց բան չկա, ինչ մամա, դու տեսել ես մամային, ես չեմ տեսել, հավանաբար մամա գոյություն չունի»։ Այս մեկը չի հանձնվում, ասում է. «Իսկ ես վստահ եմ, ես թեպետ չեմ տեսել, որ մամա կա, բայց ես վստահ եմ, որ մամա գոյություն ունի, ես զգում եմ, որ մեր մաման գոյություն ունի»։ Տենց էլ չեն կարողանում գալ ընդհանուր հայտարարի եւ անցնում է ժամանակ, երկուսն էլ ծնվում են եւ տեսնում են իհարկե, որ մաման գոյություն ունի, մաման նրանց մասին հոգ է տանում, նրանց սիրում է։ Հիմա, եթե դու հասկացար, թե ես այս պատմությունը ինչի համար էի անում եւ ինչի հետ էի տանում զուգահեռ, կոմենտներում գրի, հա, մենք կքննարկենք եւ բոլորին լավ օր։